Եվ այսպես Լևոն Տեր-Պետրոսյանի 1998 թվականի փետրվարի 4-ի հրաժարականի արդյունքում իշխանությունը անցնում է Ղարաբաղի հարցին փորձագիտական մակարդակով տիրապետող Ռոբերտ Քոչարյանին, ով դրանից 1 տարի առաջ հրաժարական տալով Լեռնային Ղարաբաղի նախագահի պաշտոնից նշանակվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Քոչարյանի դերը, սակայն, այս գործընթացում երկակի է։ Նա մի կողմից փորձագիտական մակարդակով տիրապետում է Ղարաբաղի հարցին, մյուս կողմից Տեր-Պետրոսյանի հոդվածով կամ ավելի ճիշտ դրանից 1 ամիս առաջ տեղի ունեցած Մամլո ասոլիսով հրճակված ուղեգիծը համարում է պարտվողական։ Ու սա շատ հետաքրքիր հանգրվան է, որտեղ Ռոբերտ Քոչարյանի իշխանության շրջանում Լեռնային Ղարաբաղի թեմայով Հայաստանի իշխանությունների կողմից վարվող ներհայաստանյան և միջազգային հաղորդակցության միջև ճեղքը ավելի է մեծանում։ Այսինքն կա միջազգային հանրություն, հանրության հետ խոսակցություն և ներքին հանրության հետ խոսակցություն։ Եվ մենք տեսնում ենք, որ այս խոսակցությունները հոսում են երկու տարբեր ուղիներով և ճեղքը մեծանում է։ Տեր-Պետրոսյանի մոտ դա արտահայտվում էր գուցե ոչ այդքան ընդգծված հաղթանակ կայունություն առաջընթաց նախընտրական կարգախոսի ու պատերազմ թե խաղաղություն լրջանալու պահ հոդվածի միջև առկա հայեցակարգային զգալի ճեղքով, ինչը Տեր-Պետրոսյանը նախագահական անհաջող ընտրություններից և Լիսաբոնի գագաթաժողովից հետո փորձում է լրացնել 1997 թվականի նոյեմբերի 1-ի հոդվածում արձանագրած հետևյալ նախադասությամբ. Դժբախտաբար Ղարաբաղը շահել է ոչ թե պատերազմը, այլ ճակատամարտը։ Բայց Ռոբերտ Քոչարյանը Տեր-Պետրոսյանի մոտեցումը պարտվողական համարելով, հաղթողական ուղղության առաջնորդությունը ստանձնելով, Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում այս ու հանդերձ անում է քայլեր, որոնք բյուղերեղացնում են այն ճարտարապետությունը, որը կառուցվել է ԱՊՀ-ի հիմնադիր փաստաթղթերով, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերով և 1996 թվականի ԵԱԿ Լիսաբոնի գագաթաժողովով, որի նախագահողի հայտարարության մեջ հստակ նշվում էր, որ Ղարաբաղի հարցը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում և Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը նույնպես պետք է իրացվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Ինչ է ուրեմն անում Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահի պաշտոնակատարի, ապա նախագահի պաշտոնում հայտնվելուց հետո։ Լեռնային Ղարաբաղին զրկում է բանակցությունների մասնակցի կարգավիճակից, այսինքն Քոչարյանի Հայաստանի նախագահ դառնալուց հետո Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները բանակցություններին չէին մասնակցում, մինչդեռ դրանից առաջ մասնակցում էին լիարժեք։ Որ Ռոբերտ Քոչարյանի Հայաստանի նախագահ դառնալու պահին Լեռնային Ղարաբաղ բանակցությունների լիարժեք կողմ էր, ապացուցվում է նաև այն փաստով, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման այսպես կոչված ընդհանուր պետություն փաթեթը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները 1998 թվականի նոյեմբերին ներկայացրել են ոչ միայն Հայաստանին ու Ադրբեջանին, այլև Լեռնային Ղարաբաղին։ Այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահ էր արդեն 5 ամիս, բայց սա վերջին փաթեթն էր, որ համանախագահողների կողմից ներկայացվեց նաև Լեռնային Ղարաբաղին։ Դրանից հետո այլևս Լեռնային Ղարաբաղին փաթեթ չի ներկայացվել, և Լեռնային Ղարաբաղը փաստացի նույնիսկ նորմալ տեղեկացված չի եղել, թե ինչի շուրջ են ընթանում բանակցություններ։ Վարչապետը և վարչապետի պաշտոնում հայտնվել է, կապված չէ ես ամբողջ հետ։ Կանդրադառն եմ դրում։ Իսկ որ Լեռնային Ղարաբաղին բանակցային գործընթացին հերացնելը տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի նախաձեռնությամբ, վկայել են առաջին ԵԱԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բերնար Ֆասիեն, ով 2009 թվականի հոկտեմբերի 2-ին Ստեփանակերտ կատարած այցելության ժամանակ հայտարարել է, որ բանակցային գործընթացին մեջբերում եմ Ղարաբաղի ներկայացուցիչների մասնակցությունը ժամանակին դադարեցվել է հայկական կողմի որոշմամբ, մեջբերման ավարտ։ Երկրորդ, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, ով 2019 թվականի նոյեմբերի
11-ին Երևանում Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Բնացականյանի հետ համատեղ ասուլիսի ընթացքում հայտարարել է, մեջբերում է. Ավելի վաղ փուլում, երբ դադարեցրել էին ռազմական գործողությունները, Լեռնային Ղարաբաղը բանակցությունների մասնակից էր, սակայն ինչ որ փուլում Հայաստանի նախկին նախագահներից մեկը որոշեց, որ Լեռնային Ղարաբաղի շահերը պետք է ներկայացնի Երևանը, մեջբերման ավարտ։ Երորդ, Լևոն Տեր-Պետրոսյանը 2012 թվականի խորհրդանական ընտրությունների նախընտրական քարոզարշավի ժամանակ հայտարարելով, մեջբերում է. Ռոբերտ Քոչարյանը Արկադի Ղուկասյանի լուր համաձայնությամբ կամ լիակատար համաձայնությամբ Ղարաբաղը դուրս դրեց բանակցությունների գործընթացից և սկսեց պաշտոնապես խոսել Ղարաբաղի անունից։ Սրանից ավելի մեծ նվեր միջազգային հանրությանը և հատկապես Ադրբեջանին Ռոբերտ Քոչարյանը չէր կարող անել։ Հայ դիվանագիտության ամենամեծ նվաճումը Ռոբերտ Քոչարյանը և Արկադի Ղուկասյանը ոչնչացրին, մեջբերման ավարտ։ Չորրորդ, ինքը Ռոբերտ Քոչարյանն է վկայել այդ մասին, ով 2004 թվականի ապրիլի 3-ին Գոլս Արմենի թերթին թերցողների հարցերին պատասխանելիս անդրադարձել է Ղարաբաղի բանակցային սեղանից դուրս մնալուն, ասելով հետևյալը, մեջբերում է. Տպավորություն էր ստեղծվել, որ Հայաստանը պատրաստ է կարգավորման ցանկացած ձևի, բայց խնդիրը Ղարաբաղն է, ավելի ճիշտ Ղարաբաղի ղեկավարությունը։ Հարց էր առաջանում, միթե Հայաստանն ի վիճակի չէ իրենից Ղարաբաղի ակնհայտ կախվածության պայմաններում ճնշում գործադրել և ստիպել համաձայնել այս կամ այն դիրքորոշման հետ։ Ես առաջարկել եմ փոխել այդ տեսակետը և փորձել Հայաստանի ռեսուրսն օգտագործել հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ սեփական դիրքորոշումը և մոտեցումները մշակելու համար։ Այսինքն, ոչ թե մենք համաձայն ենք կարգավորման ցանկացած ձևի, որին կհամաձայնի Ղարաբաղը, այլ մենք ունենք սեփական դիրքորոշում և պատրաստ ենք այն պնդել, իմ ընտրվելուց հետո ես այդպես էլ արեցի։ Իր այս դիրքորոշմամբ ի դեպ Ռոբերտ Քոչարյանը Լեռնային Ղարաբաղի հիմնարար օրենսդրության կոպտագույն խախտում է արել այն պարզ պատճառով, որ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեով Ղարաբաղի ժողովուրդը այո է պատասխանել հետևյալ հարցին։ Համաձայնեք դուք, որպեսզի հրճակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լինի անկախ պետություն, ինքնուրույն որոշելով համագործակցության ձևը ուրիշ պետությունների և ընկերակցությունների հետ։ Փաստորեն Ռոբերտ Քոչարյանը Լեռնային Ղարաբաղին զրկեց որևէ ինքնուրույնությունից և այդպիսով խախտեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կամքը։ Ավելին, նա Լեռնային Ղարաբաղին զրկեց միջազգայինորեն ճանաչված միակ կարգավիճակից, այն կարգավիճակից, որ նրան հնարավորություն էր տալիս միևնույն սեղանի շուրջ նստել Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ադրբեջանի, Հայաստանի ներկայացուցիչների հետ, որպես հակամարտության ու բանակցային գործընթացի կողմ։ Սա ըստ էության Լեռնային Ղարաբաղի միջազգային սուբյեկտայնության վերջն էր։ Այն թերևս միակ միջազգային ձեռքբերումը, որ ունեցել են Ղարաբաղի հարցում, մսխվեց։ Այստեղ թերևս արժե կանգ առնել Ռոբերտ Քոչարյանի նման գործելակերպի պատճառների վրա։ Ինչու, ինչ նպատակով ու մոտիվացիայով նա Ղարաբաղը դուրս թողեց բանակցային գործընթացից։ Պատճառը իմ կարծիքով ակնհայտ է։ Քոչարյանը 1998 թվականի նախագահական ընտրությունները հաղթեց կեղծիքների մասին համատարած ահազանգերի պայմաններում։ Բացի դա, նա Հայաստանի նախագահի թեկնածու առաջադրվելու իրավունք չուներ, քանի որ այդ պահին գործող իրավակարգավորումներով վերջին 10 տարիներին չէր համարվել ՀՀ քաղաքացի և վերջին 10 տարիներին Հայաստանում մշտապես չէր բնակվել, ինչը Հայաստանի նախագահի թեկնածու առաջադրվելու պարտադիր պայման էր։ Ասել է, թե Քոչարյանը Հայաստանի նախագահի պաշտոնը զբաղեցրեց լեգիտիմության կատարյալ բացակայության պայմաններում։ Լեռնային Ղարաբաղի միջազգայինորեն ճանաչված միակ կարգավիճակը նա զոհաբերեց միջազգային լեգիտիմություն ձեռք բերելու այն բանի համար, որ միջազգային հանրությունը չնկատելու տա Հայաստանում նրա կողմից իշխանությունը զավթելու հանգամանք։
Իսկ ինչու էր միջազգային հանրության անհրաժեշտ Ղարաբաղին բանակցությունների սեղանից դուրս թողնելը։ Նախ, որովհետև բանակցային ֆորմատը սրանով ավելի պարզանում էր, և միջազգային հանրությունը 3 սուբյեկտի հետ բանակցելու փոխարեն կարող էր այլևս բանակցել 2 սուբյեկտի հետ, որոնք երկուսն էլ միջազգայիններով ճանաչված լինելով պարտավոր էին պահել խաղի որոշակի կանոններ։ Իսկ Լեռնային Ղարաբաղը միջազգային ճանաչված սուբյեկտ չլինելով իրեն պահում էր շատ ավելի ազատ, նրա վրա ճնշումներ գործադրելու միջազգային լծակները ստեյության գոյություն չունեին, և բանակցային սեղանի շուրջ հայկական երկու կողմերի առկայությունը մեծացնում էր մեր ճկունությունը։